Միեդի որոշումը ինձ թվում է պետք է հանրությանը մի քիչ ավելի շատ բացել, եւ այն մեկնաբանությունը, որ ինքը տվեց, ընդհանրապես իրականությանը չէր համապատասխանում, հերթական մաքրագործություններ։ Ես խորհուրդ կտամ հայերեն կարդալ սովորել կամ եթե այլ լեզու բացի հայերենից չի տիրապետում, գոնե խորհրդականներին խնդրի այդ փաստաթղթերը իրեն տրամադրեն եւ կարդան, որովհետեւ Միեդի որոշումը հենց նրա մասին է, որ պետությունը պատասխանատու է եղել մարդկանց սպանության համար։ Պետությունը պատասխանատու է եղել մարդկանց սպանության համար եւ մարդկանց սպանությունները չբացահայտելու համար։ Հիմա ինքը երկրորդ մասին է անդրադառնում չբացահայտելու տեսանկյունից, եւ չբացահայտելու մասով միակ պատասխանատվությունը գցում է Սերժ Սարգսյանի վրա, որ դրանից հետո ես չեմ պաշտոնավորել, թող բացահայտեին։ Ոնց կարող էր, եթե դու ես բերել նրան, քո իրավահաջորդն է, այսպես ասած, Սերժ Սարգսյանը, ոնց կարող էր Սերժ Սարգսյանը մի հակառակ բան անել քեզ, բայց այդ ողբերգությունները էլի այս հայ ժողովուրդը չի մոռանալու եւ միակ եւ բոլորիս հայտնի պատասխանատուն Ռոբերտ Քոչարյանն է։